Նոյեմբերի 16-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հերաշահրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի հետ։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Հերաշահրույցի ընթացքում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը ներկայացել է հայ-ադրբեջանական ռազմանգծի Արևելյան հատվածում նոյեմբերի 16-ին ադրբեջանական զինված ուժերի սադրանքից հետո ստեղծված իրավիճակը։ Սուրեն Պապիկյանը հդգցել է, որ ադրբեջանական զինվաճար ուժերի ստորաբաժանումների ներխուժումը Հայաստանի հանրապետության ինքնիշխան տարածք 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողում հայտարարության դրույթների կոպիտ խախտում է եւ ըստանգիտակ է դնում ողջ բանակցային գործընթացը Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը պատասխանատվություն է հայտնել առավելագույն ջանք գործադրել ռազմական գործողություններ դադարեցնելու, ռազմագերիներին վերալարձնելու եւ իրավիճակը հանգուցալու գործում։ Ռուսական զորքը հատուկ պատասխանատվան է բերվում, ինչպես հայտնի է այսօր ադրբեջանական զորքերը հարսակում են գործել Հայաստանի հանրապետության սուվերեն տարածքի վրա եւ ոչ պաշտոնական տվյալներով հայկական կողմն ունի տարածքային առելի գորուստ, ինչպես նաեւ զոհեր եւ գերիներ քիչ առաջ տեղեկացան, որ ռուսական խաղապահ զորքերը եւ Հայաստանում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի հերամանատարությունը անջատել են Հայաստանի տարածքում օգտագործող իրենց անձնական հերախոսահամարները եւ անցել են հատուկ մարտական կարգավիճակի, որի պայմաններում օգտագործվում են միայն ռուսական հատուկ կապի միջոցները։ Սա նշանակում է, որ նրանք տեղակայվելու են հայկական սահմանի այն հատվածներում, որտեղ մի քանի ժամ է տեղի ունենում ռազմական ակտիվ գործողություններ, և ինչպես արդեն նշեցինք, ունեն տարածքային զգալի կորուստներ։ Սակայն մեզ ասացին, որ սա չի նշանակում, թե ռուսական հաթուկ զորքը պատրաստվում վերականգնել Հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Ամենայն հավանականությամբ նրանքը տեղակայվում այն հատվածում, որտեղ այս պահին շփման գիծն է։ Տեղ կացանք նաև որ Երևանից շտաբ Սյունիքը տեղափոխվել նաև հայկական խաղապագունդը։ Նահանջ դիրքերից մաքսակետեր Հայաստանի հանրապետության ճանապարհին ինչ է ժառանգում Սուրեն Պապիկյանը Արշակ Ղարաբեյանից։ Սահմանին լարվացության ֆոնին Նիկոլ Փաշինյանի որոշմամբ եւ նախագահի հրամանագրով Պաշտպանության նախարար Արշակ Ղարապետյանն ազատվել զբաղեցրած պաշտոնից։ Կարևորագույն այս պաշտոնը վստահեց փոխարջապետ Սուրեն Պապիկյանին։ Ղարապետյանը պաշտոնավարեց ընդհանուր 107 օր։ Այս որոշումը կայացվել է Երևանից ծավալվող իրադարձությունների վերլուծության արդյունքում։ Ես, պարոն Ղարապետյանին առավոտյան հրավիճել եմ եւ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի պաշտոնում իր կատարած աշխատանքի աշխատանքը, բայց այս պահին իրադրությունից հանգեցրել է որոշման, որ պիտի պաշտպանության նախարարի փոփոխություն տեղի ունենա, ախանիստում նշել է Նիկոլ Փաշինյանը։ Այս հայտարարությանը նախորդել էր անվտանգության խորհրդի հայտարարությունը, ըստ որի Ադրբեջանի զինված ուժերի ծառայimageBase-ն ումները զրահատեխնիկայի աջակցությամբ ներխujել են Հայաստանի հարաբետության ինքնիշխան տարածք, հատկանշական է որ պաշտպանության նախարարությունը հերքել էր տարածվող այս տեղեկությունը հայտարարելով որ ադրբեջանական զինված ուժերը որևէ զրահատեխնիկա չեն մցրել հայաստանի հարաբետության տարածք։ Ընդհանම 10 տարի առաջ պաշտպանության արդեն նախին նախարար Արշակ Ղարապետյանն աշխատանքային այցով մեկնել էր Ստեփանագիարտ եւ Սև գրավ է որ 44 օրի պատերազմից հետո սա ըստ էութիան հայաստանի պաշտպանության նախարարի առաջին այցելությունն էր արցախ, որի մասին ոչ միայն պաշտոնական հաղորդագրություններ տարածվում, այլև տեսանյութ։ Մենք պետք է պահենք մեր դիրքերը մենք ուրիշից, ոչ մի բան չենք ունում, մենք խաղաղություն ենք ունում, բայց մեզ թողչեք բնեն, իր խոսքում նշել էր կարապետյանը։ Մեծ այն ու ամենայնիվ կը Պան Արցախի կատարած այցից ընդհանրեն 2 օր հետո նոեմբերի 8-ին Շուշի քաղաքի մոտակա Խաչմերուկում ադրբեջանական զինված ուժերը գրակոչներ արցակ ներ կատարող քաղաքացիական անձանց վրա նրանցից մեկը սպանվեց 3-ը վիրավորվեցին դեպքից երկու օր անց նոեմբերի 10-ի 3-ը կոյան աշակերտությամբ հանդես եկավ անվտանգության խորհրդի քարտուղարը արմեն գրիգորյանը հանրային հերոստանգերության լուրերի գլխավոր թողարկման վերջում հայտարարեց կեսգիշերիցս կսած ղորիս կապանանցակետի այսպես ասած ադրբեջանական կողմին անցած տարածքում հակառակորդը Սահմանայինի մաքսային անցակետեր կտեղադրի։ Հաջորդ օրը կայացած կարավարության նիստում Փաշինյանը որոշ პარզաբանումներ ներկայացրեց։ Նա Հայաստանի հարաբերական քաղաքացիներին հորդորեց օգտվել Կապան աղվանի, Տաթև հալիձոր, Շինուհեջ Մ2 ճանապարհից, որն ամբողջությամբ շահագործման է հասնվել ադրբեջանական մաքսակետերի տեղակայման մասին հայտնի դառնալուց կարդ ժամանակ առաջ։ Փաշինյանը նշեց, որ այս որոշման այլ ընդրանքը մի չհանձնել լինելու։ Ջնապարների շուրջ իրավիճակի նոր զարգացում եղավ նաև ազգային անվտանգության ծառայության տարածած այն մասին, որ Սյունիքի մարզի Կապանջ ակատեն ավտոջնապարի ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող հատվածում նոեմբերի 15-ին ժամը 24:00-ից սահմանային եւ մաքսային հսկողություն իրականացնելու նպատակով ադրբեջանական կողմը կտեղակայի անցակետ։ Հայկական կողմը հայելայն տարբերակով եւս մաքսային կտեղադրի մինչ այդ ճակատեն նո մի քանի այլ գյուղեր ըստեության հայտնվել են մեկուսացման մեջ։ Ի վերջո սահմանային նման լարված չամփում, ինչ պատճառով Կարապետյանը հեռացավ կամ հեռացված այդ Պաշտոնից, Պաշտոնավարման 3-րդ օրն իրականացված այդ ցեից մեկի ժամանակ Արշակ Կարապետյանը բավականին կոշտ ելույթ էր ունեցել, խստորեն հրահանգելով կասեցնել Հակառակորդին երթափանցման ցանկացած փորձ։ Կարապետյանի Պաշտոնավարման 3-րդ ամիսներին, սակայն ՀՀ-ի սուվերեն տարածք Հակառակորդը 1 անգամ չէ որ ոթքե դրել։ Դեռևս մայիսից հարավարևելյան ուղությամբ առաջ եկած եւ դիրքին ամրապնդած ադրբեջանական զինված ուժերին ելմանկետեր վերադ Կ կարողանա հագուցալ ու զում առաջարկել մարտական ուղի կամ զինվորական փորձ ունեցող Սուրեն Պապիկյանը ավելին ընդդիմությունը հիշեց արդեն տևական ժամանակ շορժան ար վող տեղեկությունը թե փողվարչապետի պաշտոնে զբաղեցնող Պապիկյանը քրյական անցյալ ունի նրա ցեղեկություններով զինվորական ծառայության ժամանակ դանակահարել է իր հարամանատարին, որը պատճառով ազատաձեռքվել է։ Ուշագրավ է, որ Պապիկյանին նախարարի պաշտոնում նշանակել է դրական է գնահատում զինվազոր երի գլխավոր ճաբի նախկին պետ Մովսես Հակոբյանը, պաշտանցական նախին նախարար Ս Ներգաիշխանությունը չի կարողանում կարևորն anaconda կարևորից տարանջատել ըստ ԱԺ Հայաստան Դաշնքի падգամավորի այսօրվա գերակա խնդիրը սահմանների պաշտպանությունն է մինչ մայրաքաղաքում պաշտոնանկություններ եւ նշանակումներ են ճակատենցիներն ու հարևան մի քանի յուղերի բնակիչներ անիելանելիդրիչան մեջ են գնդապետը ռազմական դրության ժամանակ 8 միլիոն կաշարկ է ստացել դիրքեր չտանելու համար հապշտակել Գազպրոմի ուազը ավարտվել է Գորտի նախաքաննությունը ՀՀ ԱԾ քննչական դեպարտամենտում հարուցված քրեական գործով իրականացված համակողմանի քննության արդյունքում ձերքերվել փողկապակցված հավաստի եւ բավարար ապածույցների համակցություն, որով հիմնավորվել է, որ ՀՀ պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության բարձրաստիճան պաշտոնատար անձանցածող հետան 2020 թվականի սեպտեմբերից մինչև 2021 թվականի հունվարն ընկած ժամանակահատվածում դրսևորվել է հակաիրավական վարքագիծ, որի շրջանակներում կատարվել է 12 դրվագ ցաներ եւ առանձնապես ցաներ հանցագործություններ, մասնավորապես Հเดն մի շարք կա, հատինետ պահանջել է եւ ստացել է տարբեր այթվում խոշոր եւ առանձնապես խոշոր չափերի ընդհանուր շուրջ 8 միլիոն ՀՀ դրամ կաշարկներ, չարաշահել է իշխանությունը եւ ապստոնիական դիրքը Պարտադրի զինվորական ծառայության մեջ գտնվող, ինչպես նաեւ զորահավաքի շορջանակներում զորակոչվող անձանց առաջնագից չտանելու իրենց նախնտրած զորամասում ծառայության անցնելու ծառայության վայրին ինքնակամ թողնելու նպատակով ՀՀ պաշտպանության նախարարության աշխատակիցան նախնտրած վայրում աշխատանքի տեղափոխելու եւ այլնի համար, որի գործողությունների հետ ճարվել զինվորական ստորաբաժանումների արխիվ դրված խնդիրների կատարման բնականոն ընթացքին խախտվել է ստորաբաժանումների մարտական հաշվարկը, խաթարվել է ռազմական դրության ժամանակ, զորահավաքի կազմակերտման եւ զորահավաքային զին ցարայողների համալրման բնականոն գործընթացը, զուգահեռաբար նախաքաննությամբ ձերբերված ապահովության անրաժեթ համագործությամբ հիմնավորվել է, որ ՀՀ պաշտպանության նախարարության կոչումով գնդապետ պաշտոնյան 2020 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին իր ցարայության բարտականությունները կատարելու նպատակով գտնվելով Սյունիքի մար Կանակ, գախնի եղանակով հապշտակել է ռազմական դրության ժամանակ ՀՀ Պաշտպանության նախարարությունը հատկացված առանձնապես խոշոր չափերի 3.680.000 ՀՀ դրամ արժողությամբ Գազպրոմ Արմենիա ՓԲ ընկերությանը պատկանող Ուազ Մագնիշի ավտոմեքենան, քրական գործով ձերբերված ապածույցներով, որเปс Մեգադրալեն ներգրավել ընդհանուր թվով 22 անձ, որոնցից 13-ի մասով քրական գործը անջատվել է առանձին վարույթում և 2021 թվականի նոյեմբերի 12-ին Մեգադրական եզրակացությամբ ուղարկվել է նախաքաննության օրինականության նկատմամբ հս դատախազին այն հաստատելու եւ դատարան ուղարկելու համար էսք